Կարծում եմ շատ հանգամանալից եւ մանրամասն կերպով պաշտպանները առավել քան անհրաժեշտ էր ներկայացրեցին եւ հատկապես 319 հոդվածի, այդ չարչրկված հոդվածի մեկնաբանություն։ Եթե մեկնաբանությամբ են հոդվածները, պարզապես տարածքը շատ լայն է, ամեն մարդ կարող է մեկնաբանել, բայց հստակ ֆիքսված, արձանագրված է։ Ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Մեր քրեական օրենսգիրքը լինի կամ ընդհանրապես մեր օրենսդրությունը իր ամբողջության մեջ հիմնված է մի քանի կարևոր հիմնասյուների վրա, որոնցից առաջինը Սուրբ Գիրքն է, որին հղում չեն տալիս, պարզ է, հռոմեական օրենքն է փորձառությամբ, որոշ իմաստով Մխիթար Գոշի դատաստանագիրքն է, որոշ իմաստով Սմբատ Գունդստաբն է եւ այսպես շարունակ։ Սուրբ Գիրքը երբ խոսում է մեղքի մասին, խոսում է, որ մեղքը միջավայրային է կամ մեր վարդապետությունը, բայց յուրաքանչյուր անհատ ինքը պատասխանատվություն է կրում այդ միջավայրի համար։ Եվ այլ կերպ ուրիշ օրենք որևէ ձևով հնարովի չի կարող լինել սրանից դուրս։ Ի վերջո մարդը անձնական պատասխանատվություն ունի։ Եվ հետևաբար այստեղ էլ քննվող գործի յուրաքանչյուր դետալը հիմնավորված 319-րդ չարչրկված հոդվածով հենց դրա մասին է խոսում։ Բայց ես ուրիշ հարց ունեմ, պատվարժան դատարան։ Եվ նաև կուզեի էքզեգետիկայից խոսել, բայց այդ մյուս անգամներին շատ շատ առիթ կլինի։ Հարց ունեմ, թե ինչ է հաստատում, օրինակ, ասենք, այս ապացույցների, այսպես կոչված ապացույցների, ես նորից եմ կրկնելու, սրանք ուղղակի արձանագրված փաստագրություններ են, ինչ որ մեկի կողմից արված։ Դրանք ապացույցներ չեն, ամենայն պատասխանատվությամբ ասում եմ։ Ապացույցը չի կարող կիսատ լինել, չի կարող հատված լինել, ընդհատված եւ ասվի, որ չգիտենք ինչ են խոսել։ Դա ապացույց չի կարող լինել։ Բացարձակ։ Իսկ այս գործը իր ամբողջության մեջ հենց դրա մասին է։ Այսպես կոչված ապացույցներ։ Օրինակ, ինչ է հաստատում հունվար 2-ի խոսակցությունը, որի մասին նշեցին մեղադրող կողմը անցյալ թե նախանցյալ նիստի ընթացքում։ Հունվար 2-ի խոսակցությունը ինչ է հաստատում կամ հերքում։ Չեն պատասխանում, որովհետև գիտեն, որ ոչ բան չի հաստատում։ Բացարձակ, բայց դրա մասին խոսել է գլխավոր դատախազը, օրինակ։ Ինչ է հաստատում իմ տնից գտնված, օրինակ, ասենք, ինչ էր, խուզարկության ժամանակ գտնված այդ իրերը, օրինակ, ասենք, այն փոքրիկ գամերը, կամ երբ որ լեղապատառ ասում էին ուր է թաքստոցը, այդ թաքստոցները եւ այլն, տնից գտնված փաստաթղթերը, այն տխրահռչակ փաստաթուղթը ահաբեկչության մասին, օրինակ, ինչ է, որի մասին քննչական կոմիտեի ղեկավարը շատ հպարտ հայտարարում էր, մինչև հիմա լուռ է, լուռ, լուռ, ծպտուն չկա, չի էլ անելու ծպտուն, չի կարող, որովհետև անպատասխանատու զրպարտող է նա։ Ինչ է հաստատում, օրինակ, ապացույցը ձեր ձեռքերի մեջ է, կարող եք վկայակոչել այդ դրանք գտնված, ինչ է հաստատում։ Երկրորդ, ամենակարևոր բաները, ես դարձյալ չվերադառնամ փորձաքննությունների թեմային, որ ինձ համար դրանք այլևս աբսուրդի ժանրից են ընդհանրապես, բայց գործը եթե մեկ կեղծիք ունի եւ մեկ նենգափոխում, դա այլևս գործ չի։ Միջազգային դատարաններում այդպես մեկ գործ, մեկ դեպք կեղծված, նենգափոխված, դա փակված գործ է այլևս, որովհետև դա համարվելու է զրպարտություն։ Այդ մեկ գործը, ինչպես Սուրբ Գիրքն ասում է, մեկ մեղքով, մեկ մարդով մեղքը աշխարհ մտավ, մեկ մարդով էլ արդարացավ, այդ մեկը ամբողջին է վերաբերում։ Այդ փոքրիկ զանգվածն է թթխմորում ամբողջին։ Հիմա այդ մի գործը, եթե մեկ նենգափոխում կա, հետևաբար գործ չկա։ Իսկ ես ձեզ ասում եմ, որ մեկ նենգափոխում չի։ Եթե չասեմ 100-ով, կասեմ տասնյակներով նենգափոխում է։ Նույնիսկ բառեր ավելացած են, հիմա դրա մասին չեմ խոսում։ Բայց ի՞նչ է հաստատում սա, որ օրը պիտի տեղի ունենար այդ այսպես կոչված ահաբեկչություն, կա որևէ տեղ փաստ, կա արձանագրություն, կա, կա ահաբեկչություն կամ որևէ գործողություն անելու համար պետք է լինի վայրը, Կարծում եմ պետք է լինի օրը, ժամանակը եւ պետք է լինի օբյեկտը։ Ովքեր էին այդ օբյեկտը կամ ով էր օբյեկտը։ Նշում կա այդպիսի բան։ Ուրեմն, քանի որ այս դատարանում, պատվարժան դատարան, այսպիսի վերաբերմունք կա այս գործի նկատմամբ մեղադրող կողմից, իրավունք է տալիս ուրեմն Հայաստանի Հանրապետության այսպես կոչված արտգործնախարարին, որը ես շատ լավ եմ ճանաչում, Եվրոպայի պարլամենտում խորհրդում հետեւյալն ասելու. Հայաստանում հոգևորականների նկատմամբ հալածանք չկա։ Սա կարող ես մի հատ բացել։ Սիվիկումը իմիջիայլոց, որ չասեն կեղծված է։ Խնդրում եմ, կներեք։ Ուրեմն որոշ հոգևորականներ ժողովրդավար ճանապարհով ընտրված իշխանությանը բռնի ձևով իշխանությունից հեռացնելու կոչեր են արել։ Սա բացահայտ ձևով են արել։ Հիմա ամենակարևորը, նաև սպանության կոչեր են արել։ Տխուր իրականություն ունենք Հայաստանում, ունենք հոգևորականներ, որ այս կոչերն արել են։ Նաև սպանության կոչեր են արել։ Հիմա այս գործը ամբողջության մեջ բանաձևվածը այս մարդու խոսքում, այս անպատասխանատու մարդու խոսքում, եւս մի զրպարտիչ, եւս մի ստախոս։ Հիմա եթե դատարան գնանք այս խոսքի համար, կասի ես քաղաքական գնահատական եմ տվել, վերացական բաներ եմ, դու մարդկանց կյանքին է ձեր ասածները վերաբերում։ Եվ այդպես շարունակ 14, 15, 20 հոգի խորհրդարանից բռնած մարդիկ կան, որոնք ափեղ-ցփեղ, կներեք այս արտահայտության համար, բերանները բացել են։ Հիմա դատարաններում խելոք-խելոք գալիս են, ասում են քաղաքական գնահատական եմ տվել, պատվարժան դատարան։ Հիմա ես եթե ելնեմ այստեղ ինչ ուզեք ասեմ, ձեզ ասեմ, մեղադրողին ասեմ, չգիտեմ ում ասեմ, ինձ կարգի իրավունք ասեմ քաղաքական գնահատական եմ տվել, կանցնի դա, կընդունվի ձեր կողմից։ Մարդուն մեղադրում են գործակալ լինելու, փողեր լվանալու մեջ, կոնկրետ իմ պարագային, հետո ասում են դե բան էր, վերացական գնահատական էր։ Այս պատճառով է, այ այսպիսի վերաբերմունքի պատճառով ենք մենք հասել այսօրվան։ Մարդիկ չեն հասկանում, որ սա մարդկանց կյանքի հետ է կապված, մարդկանց կյանքին է ուղղակի առնչված։ Տնից զրկել եք մարդկանց։ Վահագն Չախալյանը որևէ կերպով չի առնչվում եւ տարբերություն չունի մյուսների գործը, բայց այսօր կալանքի տակ է։ Իմ մասին չեմ ասում։ Ես չեմ համագործակցելու որևէ կերպով, բայց դրա մասին չի խոսքը։ Հիմա օրը կա, դատախազին հարցնում են օրը կա, ինչ որ ասեք, ասեց։ Էլ խաչվերաց, էլ օգոստոս, էլ սեպտեմբեր, էլ նոյեմբեր, էլ 24 թիվ, էլ 25 թիվ։ Ինչ ասես, ասել է խորհրդարանի ամբիոնից։ Չեմ չափազանցում։ Քննչական կոմիտեի ղեկավար, տո պատգամավորներ, տո չեմ էլ ուզում դրանց անդրադառնալ, ընդհանրապես անկենսագիր մարդկանց մասին չեմ էլ ուզում խոսել ես։ Օրը կա, բացարձակ, օբյեկտը կա, բացարձակ, գործիքը կա, բացարձակ չկա։ Հնարել են հարվածային խմբեր, հարվածային, այո, ես եմ ասել հարվածային խմբեր, բայց ես միևնույն ժամանակ ասել եմ ֆուտբոլի թիմ, ասել եմ խրամատ, ասել եմ առաջնագիծ։ Այլաբանորեն պատկերավոր խոսում ենք մարդկանց հետ, դուք որևէ մեկը չի ասում, ասենք մեկին, որ կներեք, ես կենցաղային օրինակ պիտի բերեմ, մեկին, որ ասում են պարսկերեն բառը վարունգ, այդ մարդը դարձավ վարունգ։ Չէ։ Կամ ասենք խորհրդարանում լիքը մականունավորներ կան, դրանց անուններով դիմում են, այդ դարձան դրանք։ Ոչ։ Այդ մարդուն կասեն, կասեն քաղաքական գնահատականը։ Վերջ, քաղաքական վերացարկված, վերաբերելի չէր այս գործին, այդ էլ ուրիշ բառ, վերաբերելի չէր, ինչը վերաբերելի չէր։ Այս գործը ամբողջության մեջ մի մասն է, ընդ որում։ Ես հիմա դետալներ եմ ներկայացնում, որի իրավասություն երևի չունեմ էլ, բայց վերջում հայտարարություն եմ անում, պիտի խնդրեմ թույլ տաք անեմ։ Ուրեմն, այս գործը մի մասով կտրված է, այսպես անջատված։ Նույն ձայնագրությունները, նույն տան կամ կողքի կամ որևէ տարածքում ասում են սա գործ չի, մեղադրանքի հետ կապ չունի, բայց այս սա մեղադրանքի հետ կապ ունի։ Եթե ամբողջության մեջ չեք գնահատելու դա, Ինչ ուզեք կդնեք մեջը, ինչ կերպ ուզեք կդնեք։ Մի հատվածը կվերցնեք, կդնեք, մյուսները կասեք չի վերաբերում։ Օրինակ ասենք, իմ խցխուցը ձայնագրությունները լսել են, արձանագրել են, կապել են գործի հետ, բայց չկա մեղադրականում։ Որպես փաստ պետք է դրվել։ Հունիսի 4-ի դրվագը, որի մասին խոսում եմ ես անընդհատ, չկա։ Ինչու չկա։ Որովհետև այդ մեկ ամբողջական խոսակցություն կոչվածը, որը նորից եմ ասում, փորձաքննություն չի անցել։ Հերքում է ամբողջ այդ 8 ամսվա, 10 ամսվա այդ փնթի ձայնագրությունները։ Անցյալ անգամ ասել եմ, պատվարժան, կներեք երկար ասում եմ։ Ասել եմ անցյալ անգամ, ես ձայնագրեի, գործ անեի, շատ ավելի լավ կանեի։ Ուրեմն այսպիսի կոչերի պատճառը դառնում այսպիսի վերաբերմունքը։ Եվ նաև ԵԽԽՎ-ում որոշակի արձանագրումներ են կատարում, որի մասին ես հիմա կանդրադառնամ եւ լավ էլ վերաբերելի է այս գործին, որովհետեւ հղումը այնտեղ է, նաև իմ մտի ունենալով հենց այս գործը։ Ինչ էր ուզում ասել, իմ գնահատականը ասեմ, այս գործը սկսել է նրանով, ես առաջի կալանավորված հոգևորականն եմ, առաջի։ Սկսել է ինձանով, բայց որպեսզի ես մենակ չլինեմ, ծխածածկույթ են արել, թե մի հատ ինչ որ գերադրական աստիճանի խումբ կա տերորիստների, որոնք կապված են այս հոգևորականի հետ եւ հովանավորված են եկեղեցու կողմից։ Սա է եղել պատճառը։ Հաջորդ քայլը եղել է Միքայել Սրբազանը, հաջորդ քայլը եղել է Մկրտիչ Սրբազանը, հաջորդ քայլը եղել է Արշակ Սրբազանը եւ այսօր էլ վարույթ են հարուցել Վեհափառ Հայրապետի դեմ։ Չլսված պատմություն է սա, եւ մարդն զրպարտիչը, հայրենավաճառը խորհրդարանի այդ ԵԽԽ-ում ասում է, որ եկեղեցականների նկատմամբ հալածանք չկա։ Հալածանքը մեր պատիվն է, հալածանքով ոչ մեկ չի վախեցնելու մեզ։ Եկեղեցու նկատմամբ, ինքնության նկատմամբ հալածանք կա։ Այո, կա։ Եվ ես կցավեմ, որ այս դատարանը մեղադրողներով հանդերձ մասնակից լինի այդ հալածանքին եւ այդ ինքնության դեմ որևէ կերպով քայլի։ Ես ուղղակի պահանջում եմ, որ իրենք մի կողմ թողնեն բոլոր, անկեղծ, պարզ մտքով, գործը իր էությամբ դետալով ասեն, որ սա այս է, սա այս է։ Եթե հրահանգ չունեն, ես ողջամիտ կասկած ունեմ, որ հրահանգ կա։ Եվ ավելին կա, այո, կա։ Մինչև այսօր ոչ մի հարցի պատասխան չեն տվել։ Ոչ պաշտոնյաները, ոչ էլ ցավոք սրտի այս դատարանում մեղադրողները։ Ես, եթե թույլ տաք, հիմա կանեմ հայտարարությունը, կամ էլ հետո կանեմ, որովհետև ուղղված է պատվարժան դատարան Եվրոպական խորհրդի պարլամենտին, ուրիշ միջոց չունեմ ես։ Ցավալի լսենք, ցավալի հետ կապված։ Չէ, ուրեմն վերջում կանեմ հայտարարությունը, լեզուն էլ անգլերեն է, պատվարժան դատարան, ասեմ ձեզ, եթե թույլ կտաք կանեմ, որովհետև սա ուղղակի վերաբերում է այս գործին։ Մեր գործին է վերաբերում։ Ուղղակի ԵԽԽ-ում հայտարարություն են արել, որ հոգևորականները ուզեցել են ահաբեկչություն անել, ուզուրպացիայի ենթարկել, բանաձև են ընդունել եւ մեր գործին է Եթե վերաբերում։ գտնում եք մեր գործին է վերաբերում, ներկայացնեք։ Այո, Եթե չէ, այո, ես վերաբերում է։ ուրեմն ստիպված կլինեմ ընդհատելու։ Եթե գործին է վերաբերում, խնդրեմ։ Այո, գործին է վերաբերում, իրանց է ուղղված, ձեզ չի ուղղված։ Չէ, իրանց ձեր ինձ կամ իրանց կամ մյուս գործին է վերաբերում։ Գործին եթե վերաբերում է, խնդրեմ, 100% գործին է վերաբերում։ Ստիպված կլինեմ ընդհատելու։ To the Parliamentary Assembly report, I have heard and read the passage in your report regarding the countries under a full monitoring procedure concerning Armenia. I specifically want to refer to the statement that formulates that you are deeply concerned by the reports of plots to usurp power by several clergymen. Firstly, it is obvious that you have not done any impartial monitoring. At least no one has contacted me or any unjustly accused clergyman. Secondly, you have once again constituted that you are nothing less than simple hypocrites, and you just push forward Only and only your bloody and dirty geopolitical interest and agenda under the banner of your false and self-serving democracy. Biblically speaking, you are rotten tombs, and I wish the same democracy in your countries as we have it in Armenia. I assure you, with the help of my risen Lord, Armenia will be free and justice and truth shall prevail. Ուղղված է խորհրդի անդամներին այն բանաձևի վերաբերյալ, որ մեր առիթով որպես պլոտ, որպես դավադրություն եւ որպես ուզուրպացիա, ահաբեկչություն ընդունել են հոգեվորականների նկատմամբ, ես էլ ասում եմ, դուք կեղծավորներ եք, փտած գերեզմաններ եք, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, մաղթում եմ նույն դեմոկրատիան լինի ձեր երկրներում, ինչպես Հայաստանում է, բայց Հայաստանը պիտի ազատագրվի, արդարությունն ու ճշմարտությունն էլ պիտի հաղթանակեն։ Պաշտպանական կողմի մոտ